Եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Առաջի ձև, եկեք ասաց Աստված մեղավորներին, ովքեր հեռու էին իրենից։ Եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Ով երկրի բոլոր ծայրերը ինձի նայեցեք, որպեսզի փրկվիք։ Երկրորդ, քայլեք, ասում է Աստված իր որդիներին, ովքեր հավատում են իրեն։ Ես եմ ամենակարող Աստվածը, իմ առջևս քայլե ու կատարյալ եղիր։ Ես եմ ձեր Տեր Աստվածը, ուստի սրբեցեք անձեռնիդ ու սուրբ եղեք։ Վասնզի ես սուրբ եմ, դուք ալ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներուն մեջ։ Երորդ, մեկդի գնացեք, այսպես է ասելու Աստված այն մեղավորներին, ովքեր չեն ապաշխարել, և բոլոր նրանց, ովքեր հավատացել են, բայց չեն պահպանել սրբությունը։ Մեկդի գնացեք քովես, դուք որ անօրենություն կգործեիք։ Աստված մեղավորների մահը չի ուզում։ Քրիստոսը եկավ, որպեսի փնտրի ու փրկի կորածին։ Նա ասաց, եկեք ինձ, բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Նա ուզում է, որ բոլոր մարդիկ փրկվեն։ Հիսուս Քրիստոսը հանցավոր մարդկանց բարեկամն էր։ Նա ասաց, որդին մարդո եկավ, որպեսի կորսվածը փնտրե ու փրկե։ Ես արդարները կանչելու չեկա, հապա մեղավորները ապաշխարության։ Նա նաև մաքսավորների ու մեղավորների բարեկամն էր։ Քրիստոսն անկեղծ բարեկամն էր նաև կարիքավորների համար, և դա ապացուցեց գործով։ Չկա մեղավոր, որի հետ Հիսուսը չուզենար բարեկամանալ։ Քրիստոսը ցանկանում էր բոլորին ներում ու փրկություն շնորել։ Որպես ապացույց Գողգոթայում նա մեռավ իր սուրբ արյունը հեղեղելով մարդկանց մեղքերի թողության համար։ Խեղճ ու թշվառ մեղավոր, եթե դու ցանկանաս փնտրել նրան, անպայման կգտնես։ Դու մի մտածիր, թե կարող ես ավելորդ լինել։ Աստու թագավորության մեջ քեզ համար էլ տեղ կգտնվի։ Քրիստոսն ասաց, իմ հորս տունը շատ բնակարաներ կան։ Քրիստոսն այսօր պատրաստ է դառնալու քո բարեկամը։ Դու պատրաստ ես նրա սիրուն քո սիրով պատասխանելու և ընդունելու նրան որպես քո լավագույն բարեկամ ու հոգուդ փրկիչ։ Քրիստոսն իր աշակերտներին ուղարկեց ողջ աշխարհին ավետարանը քարոզելու և ասաց, ով հավատա և մկրտվի, պիտի փրկվի։ Նա սպասում է բոլոր նրանց, ովքեր դեռ հեռու են իրենից, որպեսի մեղքերի թողություն ու հավիտենական կյանք տա։ Եկեղեցին չպետք է նմանվի աշխարհին կամ այլ քրիստոնեական համայնքներին։ Նմանվելու համար կատարյալ օրինակ է ինքը, Հիսուս Քրիստոսը, ով իր մեջ Հայր Աստծո պատկերն է կրում, և երկրի վրա արտահայտեց նրա փառքը։ Քրիստոսին տեսնողը նրա մեջ հորն էր տեսնում։ Ճշմարտությունը, սերը և սրբությունը Հայր Աստծո հավիտենական էություն են, որոնք տրված են եկեղեցուն Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հեզությունն ու խոնարհությունը Քրիստոսի փառքի երկու ճառագայթներն են։ Եկեղեցին պետք է ընդունի Աստծո բոլոր սուրբ պատվիրաների ճշմարտությունը, սիրով լցվի աշխարհի նկատմամբ, քարոզի Աստծու սերը, որը բացահայտվեց Քրիստոսի միջոցով, նրա միջոցով, ով բոլոր մարդկանց մեղքերի համար մահացավ Գողգոթայում։ Եկեղեցին սուրբ հոգով պետք է պահպանի Հիսուսով տրված սրբությունը, կյանքի բոլոր փորձությունների ու դժվարությունների մեջ հեզություն ու խոնարհություն ցուցաբերի։ Այսինքն եկեղեցու խնդիրն է սովորել աշխարհում ապրել երկնային կյանքով, ներկայացնել Քրիստոսին ու նրա փառքը, որպեսզի եկեղեցուն տեսնողը նրա միջոցով տեսնի նաև Աստծո որդուն։
Ինչպես լուսինն իր սեփական լույսը չունենալով արտացոլում է արևի ճառագայթները երկիր մոլորակի այն հատվածի վրա, ուր չեն հասնում արևի ճառագայթները, այնպես էլ եկեղեցու կյանքի ու ծառայության միջոցով Աստծո փառքի ճառագայթները պետք է հասնեն եկեղեցի հաճախող մարդկանց։ Եկեղեցու կյանքն ու ծառայությունը համարվում են 5-րդ ավետարան։ Մի անգամ Ալեքսանդր II-ը, ստուգելով զորքը և տեսնելով մի ամփույթ զինվորի, հարցնում է. «Ինչ է քո անունը»։ Վերջինիս պատասխանում է. «Ալեքսանդր»։ «Ինչ»՝ բացականչում է միապետը։ «Անմիջապես քեզ կարգի բեր, կամ էլ փոխիր անունդ ու իմ անունը մի խայտարակիր. Ես եմ Ալեքսանդրը»։ Այսպես կասի և Քրիստոսը նրանց, ովքեր կրում են քրիստոնյայի բարձր կոչումը, բայց իրենց ապրած կյանքը չի համապատասխանում այդ կոչմանը։ Աստվածաշունչը լի է սրբերի համար խոստումներով, բայց այնտեղ 1520 անգամ ասվում է, եթե լինեք։ Այդ պատճառով էլ նրանք, ովքեր լսել են Քրիստոսի կանչը, բայց չեն եկել նրա մոտ, կամ նրանք, ովքեր եկել են, բայց սուրբ կյանք չեն ապրել և այս աշխարում չեն արտացոլել նրա փառքը, մի օր կլսեն այս խոսքը. «Հեռացեք ինձնից դուք, ովքեր անօրենություն եք գործում, հավերժական կրակի մեջ, որը պատրաստված է Սատանայի ու նրա հրեշտակների համար»։ Քրիստոսն այսօր պատրաստ է դառնալու քո բարեկամը։ Դու պատրաստ ես նրա սիրուն քո սիրով պատասխանելու և ընդունելու նրան որպես քո լավագույն բարեկամ ու հոգուդ փրկիչ։ Ուստի ընտրեք ձեզ համար առաջին երկու ճանապարհները, որպեսզի երրորդով չգնաք։